նոր սորտեր են, դիֆիցիտ սորտեր են։ Այս տարվա ապրիլի 3-րդ տասնօրյակին դրանց պատրաստել են։ Արդեն նմուշ է տվել եւ տեսքից երևում է, որ չեն խաբել։ Կոչվում է Red Long։ Red Long։ Ամեն մեկն սորտ է, բոլորի բիրկաները դրա վրա գրված են։ Տեսեք, բոլորն էլ պատվաստել։ Սպիտակ ֆելոյինն է։ Նայեք ինչ հսկա ցրված է։ Այսինքն մի խաղողի որդի վրա մինչև 10 հատ տեղեր ունեն, որ մինչև 10 հատ պատրաստ արվում է։ Սա նախկին կապը այս հատվածում արձակում են, թուլացնում են, որ հետո նորից թույլ կապում են, որպեսզի վազը չխեղդի, եթե խեղդում է, այդտեղից մինչև կոտրում է։ Սա ինչպես է կոչվում։ Սա կոչվում է Վլադիկա նոչի, աշխարհում երկրորդ գերվաղահաս խաղողն է։ Արդեն չամիչ է դառնում։ Ե՞րբ է հասնում դա։ Այս տարի հասել է 7-րդ ամսի 10-ին, ամեն տարի հասնում է 7-րդ ամսի 5-ին, 6-ին։ Այսինքն հուլիսի 5-ի 6-ին, այս տարի, քանի որ տարին հետ է, մոտավորապես հուլիսի 10-ին։ Սա ամենասիրուն խաղողներից է։ Ինչ գեղեցիկ է։ Նայեք, սիրելի հետևող։ Սա կոչվում է Դուբովսկի ռոզվի, կորիզով է, բայց շատ սիրուն խաղող է։ Բոլորը շատ սիրուն։ Նման խաղող են դա, նայեք։ Հեռվից էլ որ գալիս էինք, ինքը միանգամից աչքի էր ընկնում։ Հիմա այն մյուս հատվածում եք տեսնում։ Տեսեք, չափերով էլ բավականին մեծ է։ Ավատարի նման մեծ խաղող է։ Շարժվենք առաջ։ Սա քիչ անանասն է, ամերիկյան սորտ է։ Արդեն անանասի համը գալիս է։ Արդեն երեխաները սկսում են։ Քիշմիշ անանաս։ Դա կոչվում է Պանդորա ռաննայա։ Սա մինչև 20 գրամ քաշ է ունենալու։ Առաջի տարին այս առաջի տարվա պատվաստն է, նայեք։ Հա, տեսեք, սա առաջի տարվա պատվաստն է եւ բերքը արդեն վրան է։ Հա, բացի այդ նաև սա էլ բերքը վրան է։ Տեսեք, սա էլ, սիրելի հետևորդներ, նոր պատվաստ է, բարձրանում ենք, բերքը արդեն պտուղը վրան է։ Հա, զգացում որ չեն խաբել, ճիշտ են, որովհետեւ շատ-շատ են խաբում։ Հա, իրականում խաղողների մեջ շատ են խաբում։ Ամեն ինչում են խաբում։ Հատկապես ռուսները։ Պապիկն ասում է, ամեն ինչում են խաբում, հատկապես ռուսները։ Սա էլ ավատարի արդեն հասած ճթերն են թփի վրա, սիրելի հետևորդներ։ Որդի վրա։ Տեսեք, ինչ մեծ ճութեր են։ Շարժվենք առաջ։ Սա էլ պապիկի չամիչանոցն է, դեռ չամիչներ չկան, պատրաստում ենք մի 10 օրից արդեն չամիչների համար պատրաստել։ Առաջի բլոկն է։ Սրանք լրիվ ավատար են։ Գնանք այնտեղ։ Բոլորն ավատար են։ Տնկարանի առաջի բլոկն է։ Եկանք պապիկի խաղողի շարքերի մոտ։ Սա քիշմիշ ավատարն է, նայեք ոնց է բռնում։ Այս սետեն կախել են, որ ճթերի վրան ստվեր գնի։ Հա, ճթերը արևից չվառվեն։ Ուրեմն արևմտյան կողմից 12-ից մինչև իրիկվա ժամը 7-8-ը նայած որ կախված օրից արևը վնասում է հիմնականում ավատարի գիլաներին։ Գիլան կրկվում է, տձևա լինում, ծռվում է։ Հա։ Կախում եմ արդեն մոտորես կհանեմ, արդեն լրիվ կարմիր պիգմենտը գոյացել է։ Հիմա գնանք այնտեղ։ Ազիա Բելայա, սա մինչև 7 սանտի երկարություն ունենում։ Առաջի տարվա պտուղն է, դե դրա համար փոքր են։ Նշան է տվել։ Հա, հա։ Հետո գնանք առաջ։ Գնանք առաջ, տեսնենք ինչ է ցույց տալիս պապիկը մեզ իր բազմատեսակ խաղողի այգում։ Սա մանիկյուր ֆինգերն է։ Շատ սիրուն խաղող է, դեռ հələ սեպտեմբերի 1-ին նոր կհասնի ձևավորվի, առաջի տարվա բերքն է։ Նախորդ տարվա տեսանյութում, սիրելի հետևորդներ, կհիշեք, որոշ տեսակների մասին մենք խոսել էինք, բայց քանի որ պտուղը չկար, ուշ էր մեր տեսանյութը, երբ որ նկարել էինք, այս տարի եկել ենք այն շրջանում, երբ որ գրեթե բոլոր խաղողները կան։ Սա Դուբովսկի ռոզվին է։ Ով եկել ամեն մեկը մի երկու գիլա քաղաք կերել են, դրա համար տեսքը սենց է։ Այս մյուս կողմից չնայած Հասկանալի։ խապոտա, բայց Շատ գեղեցիկ է։ Շատ սիրուն խաղող է։ Հիմա գնանք առաջ։ Գնանք։ Կտրեմ տեսնենք։ Սիրելի հետևորդներ, հիմա այդտեղ տեսեք ինչ խաղող են գտել։ Ու ես եմ տեսել առաջին անգամ, պապիկը իհարկե մշակում է, ինքը լավ գիտի ինչ խաղողներ ունի։ Սա ունի մոտ 3.5 կիլոգրամանոց։ Եկեք ես վերցնեմ, տեսնեն։ Պատկերացնում եք ինչ մեծ խաղողի ճութ է, սիրելի հետևորդներ։ Սրա մասին կարծեմ նախորդ տարվա տեսանյութում մենք խոսել ենք, բայց երրորդ, երրորդ բերքն էր կարծեմ։ Հա, հետ ընկած բերքն էր։ Հիմա նայեք, սա իր երրորդ, չորրորդ բերքն է սա։ Հիշում եք, որ ասում էինք խաղողը եւ պտուղ ունի վրան, եւ ցոգոլ ունի, եւ սա էլ է հինգերորդ բերքը։ Չորրորդ, հինգերորդ բերքն է այստեղ։ Սա որ բերքն է իմ ձեռքինը։ Առաջինն է։ Սա առաջինն է։ Ներքևում կա երկրորդ, երրորդ, չորրորդ եւ արդեն հինգերորդ բերք։ Այնտեղ ուրիշ խաղող է, գնան կտրեմ, հա։